հայելի կետեմը, անտիֆեյք կետեմը, ասեկոս կետեմը, պոլիտիկ կետեմը, լուսաբան կետեմը եւ նաեւ հայկական երկրորդ հեռուստալիքը պարբերաբար այս թեմատիկ զրույցների հիման վրա նախապատրաստում է ռեպորտաժներ, որոնք ոչ միայն տեղադրվում են YouTube-յան ալինքում, այլև հեռարձակվում են լրաբեր լրատվական հաղորդման շրջանակներում, ինչի համար շնորհակալություն եմ հայտնում մեր բոլոր գործընկերներին։ Ուրեմն այսօրվա մեր թեման, ասացի, վերաբերում է հայ-թուրքական հարաբերություններին, եւ ես փորձել եմ հնարավոր ամբողջության մեջ դրանք ձեզ ներկայացնել, հասկանալու համար, արդյոք այդպիսի հարաբերություններ նախ գոյություն ունեն թե չէ, ինչ գործոններով են պայմանավորված եւ երբ է հնարավոր զարգացնել նման հարաբերություններ։ Նախ ասեմ ձեզ, որ Թուրքիան ինքը, լինելով մեզ հարևան երկիր, ես պատմաբան չեմ իհարկե եւ հիմա էլ նպատակահարմար չեմ գտնում մեր ամբողջ պատմական ուղին ներկայացնել հայ ժողովրդի հարաբերությունների Թուրքիայի հետ, մասնավորապես Թուրքիան ինքը պատմության ընթացքում նվաճել է Հայաստանը, մեր ժողովրդի հիմնական մասը ապրել է այն տարածքներում, այն քաղաքներում, որոնք հիմա գտնվում են Թուրքիայի վերահսկողության ներքո, ի վերջո հայոց ցեղասպանությունը իրականացվել է հենց Օսմանյան Թուրքիայում, Արևմտյան Հայաստանում, այսինքն դրան ես չեմ ուզում այդ պատմական խնդրին անդառնալ, նախ շատերը դրա մասին արդեն գիտեն, բացի այս թեման դրան չի վերաբերում, այսինքն սա պատմական վերլուծություն չի, այլ միջազգային հարաբերությունների, քաղաքական հարաբերությունների վերլուծություն եմ ես փորձել իրականացնել։ Այդ տեսանկյունից պետք է ասել, որ Թուրքիան ընդհանրապես պրոբլեմային երկիր է տարածաշրջանում, հարևանների հետ հարաբերությունների իմաստով, անգամ գործընկեր երկրների հետ հարաբերությունների իմաստով։ Օրինակ ասենք, Թուրքիան ՆԱՏՕ-ի անդամ երկիր է, բայց ՆԱՏՕ-ի իր դիրքավորում այնպիսին է, որ նա հաճախակի է պրոբլեմներ ունենում ՆԱՏՕ-ի անդամ մյուս երկրների հետ իր քաղաքականությամբ։ Այսինքն, եթե ՆԱՏՕ-ի անդամ մյուս երկրները մշտապես հավատարիմ են այդ կազմակերպության սկզբունքներին, կազմակերպության վարող ընդհանուր քաղաքականությանը, ապա Թուրքիան միշտ ունենում է տարբերվող, առանձնացող դիրքորոշում, ինչը հիմա արտահայտվում է նաև ռուս-ուկրաինական լարվածության ֆոնին, այսինքն հիմա Ուկրաինայում Ռուսաստանի կողմից իրականացվող հատուկ ռազմական գործողության ընթացքում ըստ էության միակ երկիրը, որի հետ Ռուսաստան ունի բարձր մակարդակի շփումներ, պետությունների ղեկավարների հանդիպումներ, այցելություններ եւ այլն, դա Թուրքիան է, ինչը որ հակադիր է ընդհանուր ՆԱՏՕ-ի քաղաքականությանը, կամ ասենք Ռուսաստանից այս 400 համակարգերի ձեռքբերումը, որը դժգոհություններ առաջացրել Միացյալ Նահանգների եւ ՆԱՏՕ-ի անդամ մյուս երկրների հետ, չասեմ որ ինքը Եվրամիության ասոցացված անդամ է, բայց մինչ օրս չի ճանաչել Եվրամիության անդամ հանդիսացող Կիպրոսի անկախությունը, բարդ հարաբերություններ ունի Եվրամիության անդամ հանդիսացող մեկ այլ պետության Հունաստանի հետ, այսինքն նույնիսկ իր գործընկերների հետ Թուրքիան մշտապես ունի ոչ հարթ հարաբերություններ եւ դրանք ժամանակ առ ժամանակ պարբերաբար դրսեւորվում են։ Ասեմ ձեզ, որ Թուրքիան աշխարհում ունի 8-րդ բանակը իր հզորությամբ եւ կազմակերպվածությամբ, որը երկրորդ բանակն է ՆԱՏՕ-ում, այսինքն այդ ռազմաքաղաքական կազմակերպության երկրորդ հզոր բանակը Միացյալ Նահանգներից հետո դա Թուրքիայի բանակն է, որը ի դեպ Եվրոպայում ՆԱՏՕ-ի ամենահզոր եւ ամենակազմակերպված բանակն է հանդիսանում։ Թուրքիան Եվրամիության ասոցացված անդամ է, անդամության թեկնածու երկիր է եւ միաժամանակ հանդիսանում է Եվրամիության մաքսային միության անդամ, այսինքն հայ-թուրքական սահմանը դա ըստ էության Հայաստան Եվրամիություն մաքսային սահմանն է, որը տևական ժամանակ է փակ է Հայաստանի համար։ Մի պահ կար, որ իր այդ պրոբլեմային հարաբերությունները հասկանալով Թուրքիան փորձում էր վերանայել իր արտաքին քաղաքականության ուղղությունը, եւ դա արտգործնախարար Ահմեդ Դավութոգլուի պաշտոնավարման շրջանում էր, երբ Թուրքիան իր արտաքին քաղաքականությունը անվանեց այսպես մի կարգախոսով «Զրո պրոբլեմ հարևանների հետ», այսինքն հարթել հարևան երկրների հետ
հարաբերությունները, բայց քաղաքագետները եւ միջազգայնագետները արձանագրեցին ճիշտ հակառակը, որ այդ քաղաքականության արդյունքում Թուրքիան ունեցավ 0 հարևան առանց խնդիրների։ Այսինքն Թուրքիան խնդրային է ոչ միայն Հայաստանի հետ հարաբերություններում, ոչ միայն Հայաստանի համար, այլ ըստ էության իր հարևան գրեթե բոլոր երկրների հետ, թերևս միակ բացառությունը կազմում են Ադրբեջանն ու Վրաստանը։ Բայց ասենք Թուրքիան խնդրային է եւ Հայաստանի, եւ Իրանի, եւ Սիրիայի, եւ Իրաքի, Հունաստանի, Բուլղարիայի, Կիպրոսի ժամանակ առ ժամանակ լարված հարաբերություններ Ռուսաստանի հետ, ես չեմ ասում պատմության խորքերից ռուս-թուրքական մեկ տասնյակից ավել պատերազմները։ Հենց վերջին շրջանում ասենք ռուսական կործանիչի խոցումը Թուրքիայի զինված ուժերի կողմից, դիվանագիտական հարաբերությունների սառեցումը, Թուրքիայում Ռուսաստանի դեսպանի սպանությունը, այսինքն հարաբերությունները նրանք նաև այս վերջին շրջանում ունեցել են լարվածության տարբեր դրսևորումներ, այսինքն երբեք Թուրքիան վստահելի գործընկեր չի հանդիսանում անգամ այն պետությունների եւ միջազգային կազմակերպությունների համար, որոնց հետ ունեցել է ավանդական եւ պատմական շփումներ։ Թուրքիան հանդիսանում է Ադրբեջանի ամենամեծ ռազմաքաղաքական դաշնակիցը, ավելին նրանք այդ երկու պետությունները անվանում են մեկ ազգ երկու պետություն ձևակերպմամբ։ Թուրքիայի արտգործնախարարներից մեկը մի ժամանակ նույնիսկ կատակով ասել էր իր ադրբեջանցի գործընկերոջը, որ դու կարող ես նաև չաշխատել, որովհետև ես իմ օր աշխատանքը բաժանում եմ երկու շրջանի։ Մի մասը աշխատում եմ որպես Թուրքիայի արտաքին գործերի նախարար, մյուս մասը որպես Ադրբեջանի արտաքին գործերի նախարար։ Այսինքն նրանք իրենց շահերով ըստ էության կապված են մեկ պետության սկզբունքով եւ անվերապահ աջակիցներ են իրար տարբեր հարցերում, այսինքն թուրք-ադրբեջանական ոչ թե լարվածություն խնդիրներ, այլ տարաձայնություններ որևէ միջազգային հարթակում, որևէ հարցի վերաբերյալ գոյություն չունեն։ Ինչ վերաբերում է Հայաստանի հետ հարաբերություններին, չնայած ես հիմա կներկայացնեմ, որ դիվանագիտական հարաբերություններ չկան, սակայն մի շարք միջազգային կազմակերպություններում Հայաստանը եւ Թուրքիան հանդիսանում են նույն կազմակերպության անդամներ։ Դրանցից են միավորված ազգերի կազմակերպությունը, Եվրոպայի անվտանգության եւ համագործակցության կազմակերպությունը, ԵԱՀԿ-ն, իդեպ նաեւ Թուրքիան ԵԱՀԿ-ն Միսկի խմբի անդամ երկիր է, այսինքն այն խմբի, որի եռանախագահությամբ իրականացվել են հայ-ադրբեջանական բանակցությունները Լեռնային Ղարաբաղի խնդրի կարգավորման շուրջ։ Թուրքիան Եվրոպայի խորհրդի անդամ է, իդեպ այդ կազմակերպության հիմնադիր անդամներից է, եւ նաեւ Սերծովյան տնտեսական համագործակցության կազմակերպությունը, որին անդամակցում են նաեւ Հայաստանը։ Իդեպ ասեմ, այստեղ մի շատ յուրահատուկ առանձնահատկություն կա, որ Սերծովյան տնտեսական համագործակցության կազմակերպության կենտրոնական գրասենյակը գտնվում է Անկարայում, այսինքն այդ կազմակերպությունը հնարավորություն է տվել, չունենալով դիվանագիտական հարաբերություններ, Թուրքիայում Հայաստանը ունենա դիվանագիտական ներկայացություն, այսինքն մեր մշտական ներկայացուցիչ այդ կազմակերպությունում ունի դիվանագիտական առաքելության կարգավիճակ, եւ երկար ժամանակ որպես Հայաստանի մշտական ներկայացուցիչ եղել է արտգործնախարարությունում շատ փորձառու դիվանագետ եւ շատ ճանաչված թուրքագետ գիտնական Արսեն Ավաքյանը, որը հիմա նշանակվել է Իրանում Հայաստանի դեսպան։ Ես սրան կանդրադառնամ այս թեմային, որովհետև Արսեն Ավաքյանը շատ փորձառու թուրքագետ է եւ Թուրքիան շատ լավ ճանաչող, եւ իմ կարծիքով տրամաբանությունը հուշում է, որ հայ-թուրքական գործընթացում որպես Հայաստանի ներկայացուցիչ պետք է հենց ինքը նշանակվեր, այլ ոչ թե անփորձ անպիտան Ռուբեն Ռուբինյանը։ Բայց քանի որ Արսեն Ավաքյանը դա պրոֆեսիոնալ դիվանագետ է, իսկ այս գործընթացում Նիկոլ Փաշինյանին պետք են ոչ թե պրոֆեսիոնալներ, այլ ուղղակի իր համար վստահելի մարդիկ, որովհետև այդ հարաբերությունները ազնիվ բնույթ չեն կրում, այլ սկզբունքորեն այլ նշանակություն են, այդ իմաստով Ռուբեն Ռուբինյանին է վստահված այս գործընթացը։ Հիմա քիչ հետո ես դրան կանդրադառնամ։ Եթե ժամանակաշրջանի բաժանենք վերջին շրջանում հայ-թուրքական հարաբերությունները, ապա կարելի առանձնացնել հետևյալ շրջանները. անկախության ճանաչումից հետո Հայաստանի մինչև 2009 թվական, այսինքն արձանագրությունների ստորագրում,
2009-ից 2018 թվական, այսինքն արձանագրությունները ստորագրելուց հետո դրանց վավերացման գործընթաց եւ հարաբերությունները այդ իմաստով ադրբեջանա-թուրքական հեղափոխությունից հետո 2018 թվականի մինչեւ 44-օրյա պատերազմ եւ 44-օրյա պատերազմից հետո ինչ ունենք մենք մինչեւ 2009 թվականը։ Նախ ասեմ, որ Հայաստանը, երբ որ հրճակվեց անկախ պետություն, մեր անկախության հրճակագիրը պարունակում է մի դրույթներ, որոնք հիմա մինչև հիմա շարունակում են անհանգստացնել Թուրքիան եւ Ադրբեջանին։ Առաջինը դա Արցախի եւ Հայաստանի վերամիավորման արդյունքում ստեղծված պետությունն է, որի անունն է Հայաստանի Հանրապետություն, այսինքն մեր այս տգետ իշխանությունները, որ այդտենց էլ չեն կարողանում հասկանալ, թե ինչ է Հայաստանի Հանրապետությունը եւ որն է դրա տարածքը, դրա համար ընդամենը պետքա հայոց լեզվի իմացություն։ Եվ հայոց լեզվի իմացությունը հնարավորություն կտա կարդալ անկախության հռչակագիրը, որտեղ ասվում է Հայաստանի Գերագույն Խորհուրդը Արցախի ազգային խորհրդի հետ վերամիավորման որոշումը հիմք ընդունելով օգոստոսի 23-ին հայտարարում է նոր պետություն ստեղծելու մասին, որի անվանումն է Հայաստանի Հանրապետություն։ Այսինքն դա որևէ այլ երկրի տարածքի վրա չի ձևավորվել, տարածքային հավակնություններ իր մեջ չի պարունակում։ Եվ այդ անկախության հռչակագիրը այդ նոր ստեղծված պետության առջև խնդիր է դրել նաև, որպես պետություն մշտապես հետևողական պայքար տանել Օսմանյան Թուրքիայում եւ Արևմտյան Հայաստանում հայերի հայ ժողովրդի նկատմամբ իրականացված ցեղասպանության, միջազգային ճանաչման եւ դատապարտման ուղղությամբ։ Սա իհարկե մեծ խնդիր էր Թուրքիայի համար եւ Ադրբեջանի համար, եւ թերեւս սա է պատճառը, որ աշխարհի գրեթե բոլոր երկրներից, բացառությամբ Ադրբեջանի, Թուրքիա եւ նրան դաշնակից Սաուդյան Արաբիայի եւ Պակիստանի չեն ճանաչել Հայաստանի անկախությունը, այսինքն մեծ պետությունը չեն ճանաչել, որովհետեւ մեծ պետություն ունի հիմնադրման նման հիմք, բայց մյուս բոլոր պետությունները եւ միջազգային կազմակերպությունները ճանաչել են Հայաստանը հենց այդ հիմքով, ինչը չափազանց կարևոր է մեզ համար։ Թուրքիան ի սկզբանե ճանաչել է Հայաստանը որպես պետություն, դա էլ շատ կարևոր է, բայց դիվանագիտական հարաբերություններ չի հաստատել։ Երևի նախորդ նախադասության մեջ ձևակերպումը սխալ տվեցի, այսինքն Թուրքիան Հայաստանին որպես անկախ պետություն ճանաչել է, որում դա արել է աշխարհում առաջիններից մեկն է եղել 1951 թվականի դեկտեմբերի 24-ին, այսինքն մեր հռչակագիրը անկախության հանրաքվեն եղել է սեպտեմբերի 21-ին, դրանից մի քանի ամիս հետո Թուրքիան ճանաչել է Հայաստանի Հանրապետությունը, բայց մինչ օրս դիվանագիտական հարաբերություններ չեն հաստատվել։ 93 թվականին ուշադրություն սա այն ժամանակաշրջաններ, երբ որ Հայաստանը մեր, ոչ թե Հայաստանը, այլ Արցախի ինքնապաշտպանական ուժերը արդեն կարողացել էին ազատագրել, անցել էին ազատագրական գործողությունների Արցախում, Թուրքիան խզում փակում է միակ կողմանյորեն Հայաստանի հետ և ցամաքային և օթային սահմանները, իսկ դրանք հետագայում բացել է միայն օթային սահմանը, բացել է 95 թվականին ցամաքային սահմանը մինչ օրս փակ պահելով։ Նույնիսկ կա տեղեկություն, չճշտված այդ դա, բայց շատերն են խոսում, շատ մոտ այդ տեղեկությունը, որ այն պահին, երբ որ Արցախում ինքնապաշտպանական ուժեր անցել են ազատագրական գործողությունների, ազատագրելով Լաչինը, Քյալբաջարը, Արցախի շուրջ ձևավորելով անվտանգության գոտի, Թուրքիան նույնիսկ Հայաստանի նկատմամբ ռազմական ագրեսիայի մտադրություն է ունեցել, այսինքն պլանավորվել է հարձակում Հայաստանի վրա, ինչը կանխվել է Ռուսաստանի կողմից, այսինքն Ռուսաստանը թույլ չի տվել թուրքական հարձակում Հայաստանի վրա այդ ժամանակ։ Բայց այդ ընթացքում եղել են որոշ դրական դրսևորումներ, ասենք 95 թվականից բացվել է օթային սահմանը, հատկապես թուրքական օթանավերի կամ այլ պետությունների օթանավերի համար, այսինքն նույնիսկ օթային հաղորդակցություն ա եղել Երևան-Ստամբուլ, Երևան-Անտալիա չարտերային չվերթներ, հիմնականում զբոսաշրջության նպատակով, զբոսաշրջության շահերից ելնելով եւ նաեւ առևտրի բիզնեսի շահերից ելնելով Թուրքիան Հայաստանի քաղաքացիներին տրամադրել է եւ ինչ որ դա գործում է սահմանին, օթային սահմանով, այսինքն օթանավակայաններում պարզեցված կարգով 10 դոլար կամ 15 եվրո, 15 դոլար 10 եվրո վճարման դիմաց
3 ամսով մուտքի արտոնագիր ստանալու հնարավորություն, այսինքն պարզեցված կարգով վիզա ստանալու հնարավորություն։ Երրորդ երկրների միջոցով, հատկապես Վրաստանի, իրականացումը առևտուր։ Իդեպ հիմնականում իմ մոտ կա այդ արտաքին գործերի նախարարության կայքում էլ կա այդ տեղեկությունը։ Հիմնականում Հայաստանը Թուրքիայից ապրանքներ ներմուծում, այսինքն ավելի քիչ ապրանքներ արտահանվում են, քան ներմուծում են Թուրքիայից։ Այցերի իմաստով Թուրքիա առաջին անգամ աշխատանքային այց ունեցել է, այցելությունները միշտ աշխատանքային են եղել, որովհետև դիվանագիտական հարաբերություններ չկան և պաշտոնական չէին կարող լինել։ 92 թվականին նախագահ Լևոն Տեր-Պետրոսյանը Ստամբուլում մասնակցել է Սևծովյան տնտեսական համագործակցության նիստին, դա եղել է նաև 97 թվականի ապրիլին, և մի ժեստ ստեղության դիվանագիտական կարելի ասել արվել է 93 թվականին, երբ նախագահ Լևոն Տեր-Պետրոսյանը մասնակցել է Անկարայում Թուրքիայի նախագահ Թուրգուտ Օզալի հուղարկավորության արարողությանը։ Անվտանգության իմաստով Թուրքիան մշտապես դիտվել է որպես մեր անվտանգության դոկտրինով, մեր հայեցակարգերով դիտվել է իբրև Հայաստանի համար սպառնալիք, ընդ որում սպառնալիք ոչ միայն քաղաքական տնտեսական առումով, հաշվի առնելով շրջափակման հանգամանքը, Արցախի հարցում նրա ունեցած կողմնակալ պրո-ադրբեջանական դիրքորոշումները, այլև նաև ռազմական իմաստով, այսինքն մշտապես Հայաստանը վտանգ ունի Թուրքիայից որպես ռազմական սպառնալիքի, և ըստ այդմ այդ սպառնալիքը չեզոք հասնելու համար Հայաստանը ձեռնարկել է համապատասխան միջոցներ, օրինակ ռուսական 102 ռազմաբազայի տեղակայումը Հայաստանում ըստ էության հիմնականում այդ սպառնալիքի չեզոքացումն է, այսինքն այդ ռազմաբազայի հիմնական մարտական խնդիրը, հիմնական առաքելությունը ըստ էության Հայաստանի վրա Թուրքիայի հնարավոր ռազմական հարձակման վտանգը չեզոքացնելն է, իսկ հարձակման դեպքում նաև պաշտպանության կազմակերպումը, երկում ուրեմն փոխադարձ ռազմական օգնության պայմանագրի և ՀԱՊԿ համաձայնագրի շրջանակներում։ Ի դեպ ՀԱՊԿ-ին Հայաստանի անդամակցությունը նույնպես հիմնականում միտված է եղել Թուրքիային որպես ռազմական սպառնալիքի չեզոքացնելու համար, այսինքն մեր անվտանգության դոկտրինը կառուցված էր այն տրամաբանությամբ, որ ՀԱՊԿ-ը և ռուսական ռազմաբազան չեզոքացնում են Թուրքիայի հնարավոր հարձակումը, սպառնալիքը Հայաստանի վրա, իսկ Հայաստանի զինված ուժերը լուծում են Արցախյան ռազմաճակատում և հայ-ադրբեջանական շփման գծում իրենց առջև դրվող խնդիրները։ Եվ ըստ էության այս ուրեմն մոդելը անվտանգության հաջողությամբ գործում էր մինչև 2020 թվականը, այսինքն մինչև ադրբեջանա-թուրքական հեղափոխության մեր առջև ստեղծած խնդիրները։ Ի դեպ ասեմ, որ հայ-թուրքական սահմանը, սահմանի պահպանությունը Հայաստանի անվտանգության ծառայության սահմանապահ զորքերի հետ միասին առավելապես, այսինքն հիմնականում իրենց ուժերով իրականացնում է Ռուսաստանի անվտանգության դաշնային ծառայության ՖՍԲ-ի սահմանապահ զորքերը, ինչը նույնպես հանդիսանում է այդ Թուրքիային որպես սպառնալիքի չեզոքացման հիմնական դրսևորումներից, հիմնական գործոններից մեկը։ Իհարկե այս ճարտարապետությունը անվտանգային ադրբեջանա-թուրքական հեղափոխությունը ուղղակի կործանել է և մեծացել է Թուրքիայի որպես սպառնալիքի վտանգը Հայաստանի համար։ 2008 թվականին, երբ Հայաստանը ղեկավարում էր նախագահ Սերժ Սարգսյանը, Հայաստանի արտաքին քաղաքականության մեջ մի հետաքրքիր դրսևորում եղավ Թուրքիայի հարաբերությունների իմաստով։ Դա Հայաստանի նախաձեռնությունն էր Թուրքիայի դիվանագիտական հարաբերություններ հաստատելու համար։ Ես կարծում եմ, սրա հիմնական նպատակը Արցախյան հարցում Թուրքիայի ներգրավվածության մեղմումներ և չեզոքացումը միջազգային առումով, և Թուրքիայում էլ էին դա շատ լավ հասկանում և փորձում էին նախապայմաններ առաջադրել այդ գործընթացում։ Եվ չնայած Հայաստանում ներքաղաքական ճնշումներին, զարգացումներին, եթե հիշում եք, հեղափոխական դաշնակցություն այդ ժամանակ դուրս եկավ քաղաքական կոալիցիայից, հատկապես մեծ էր ճնշումը Սփյուռքի կողմից Հայաստանի իշխանությունների վրա, Սերժ Սարգսյանը արտասահմանյան շրջագայություններ կազմակերպեց, հիմնական հայկական Սփյուռքի գաղթօջախներ, թե Ռուսաստանում, թե Ֆրանսիայում, թե Միացյալ Նահանգներում, թե Լատինական Ամերիկայում, և ամենտեղ մեծ դիմադրություն կար, բայց այդ դիմադրությունները հաղթահարելով
2009 թվականին հոկտեմբերի 10-ին ուրեմն Շվեյցարիայում ուրեմն Ցյուրիխի համասարանի պատմության ֆակուլտետի աուլա սրահում տեղի ունեցավ Հայաստանի Հանրապետության եւ Թուրքիայի Հանրապետության միջեւ դիվանագիտական հարաբերություններ հաստատելու մասին արձանագրությունների ստորագրման արարողություն։ Հայաստանի կողմից այդ արարողությանը մասնակցում էր արտգործնախարար Էդվարդ Նալբանդյանը, Թուրքիայի կողմից Թուրքիայի արտգործնախարար Ահմեդ Դավութոğlu-ն։ Իդեպ ասեմ, որ ես նաև իմ դեսպանի պաշտոնում աշխատանքի շրջանում առիթ ունեցել եմ զրուցել նաև նախարար Նալբանդյանի հետ, որը մանրամասներ է պատմել եւ ինձ եւ մյուս դեսպաններին։ Իհարկե շատ մանրամասներ ես հիմա չեմ ասի, դա թողնելով պարոն Նալբանդյանի իր դիվանագիտական հուշերին, որոնք նաև ձևակերպված են, բայց նաև միայն մամուլի հրապարակումներ են, ինչ որ կա, ասեմ ձեզ, նաև այն իրողությունը, որ կա, արձանագրությունների ստորագրումը ձգձգվում էր ժամեր շարունակ, նախատեսված ժամից մոտ 3 ժամ ձգձգվեց արձանագրությունների ստորագրումը, եւ հիմնական պատճառը այն էր, որ նախատեսված էր, որ արձանագրությունները ստորագրելուց հետո արտգործնախարարները պետք է հանդես գան հայտարարությամբ, եւ մեր դիվանագիտական կորպուսի ջանքերով հնարավոր էր եղել պարզել, որ Թուրքիայի արտգործնախարարը մտադիր է նախապայմաններ ներկայացնել եւ խոսել Լեռնային Ղարաբաղի խնդրի մասին, որպես նախապայման նշելով հետագա գործընթացների համար, ինչին հայկական կողմը սկզբունքորեն դեմ էր եւ որովհետեւ որոշում էր կայացվել, որ պետք է հայ-թուրքական գործընթացը ընթանա առանց նախապայմանների, այսինքն հայկական դիվանագիտության պահանջներով։ Եվ ասեմ ձեզ, որ մեծ ճնշում ա եղել նախարար Նալբանդյանի վրա եւ Թուրքիայի արտգործնախարարի վրա այդ ժամանակ, եւ արդյունքը եղել ա հայկական դիվանագիտության փայլուն հաղթանակը, այդ իմաստով, դիվանագիտական իմաստով, որ նախարար Նալբանդյանը մոտ 3 ժամ դուրս չի եկել իր հյուրանոցի սենյակից, չի մեկնել Ցյուրիխի համասարան արձանագրությունների ստորագրության վայր, միայն գնացել այն դեպքում, երբ որ ԱՄՆ պետքարտուղարի հիմնականում ջանքերով Հիլլերի Քլինտոնի պայմանավորվածությունը ձեռք բերել, որ որևէ հայտարարություն արձանագրությունը ստորագրելուց հետո չի լինելու։ Եվ եթե նայեք այդ կադրերը, տեսանյութերը, որ պահպանված են, կտեսնեք, որ միայն արձանագրությունները ստորագրվում են եւ ամեն ինչ ավարտվում է։ Որևէ հայտարարություններով հանդես չեն գալիս գոնե այդ պահին։ Իդեպ ասեմ, որ ստորագրվել է միանգամից 2 փաստաթուղթ Հայաստանի եւ Թուրքիայի միջեւ դիվանագիտական հարաբերություններ հաստատելու մասին արձանագրություն, եւ երկրորդը Հայաստանի Հանրապետության եւ Թուրքիայի Հանրապետության միջեւ հարաբերությունների զարգացման մասին արձանագրություն։ Այսինքն սահմանը բացելու, հայոց ցեղասպանության խնդրի հետ կապված վերաբերմունքը, հետագա քաղաքականությունը, քայլերը, երկու երկրների բիզնեսի միջեւ տնտեսական հարաբերությունների զարգացման հարցերը թողնված են երկրորդ փաստաթղթին, այսինքն հարաբերությունների զարգացման փաստաթղթին։ Իսկ առաջինով անվերապահ պետք էր երկու պետությունների միջև դիվանագիտական հարաբերություններ զարգացվի։ Իդեպ ասեմ, որ այդ արարողությունը ներկային եղել, նրանք միայն երկու կողմերով չեն, որ գնացել են արձանագրություններ ստորագրելու։ Նայեք, հենց ինչ ներկայացուցչական կազմ ա եղել արձանագրությունները ստորագրելու պահին, որոնք կանգնած էին եւ երկու նախարարները ստորագրում էին արձանագրությունները։ Ռուսաստանի արտգործնախարար Սերգեյ Լավրով, Ֆրանսիայի արտգործնախարար Բեռնար Քուշներ, ԱՄՆ պետքարտուղար Հիլլերի Քլինտոն, ուշադրություն այս 3 երկրների արտգործնախարարները, դրանք այդ պահին Լեռնային Ղարաբաղի խնդրի կարգավորման հարցում ԵԱԿ Միսկի խմբի համանախագահող երկրների արտաքին գործերի նախարարներն էին։ Այսինքն, այստեղ ակնհայտ է արձանագրությունների ստորագրման գործընթացի կարևորությունը Լեռնային Ղարաբաղի խնդրի հետագայի մասով, երբ որ 3 համանախագահներն են ներկայ են եղել արձանագրությունների ստորագրման։ Նրա հետ միասին Եվրամիության նախարարների հանձնաժողովի նախագահ Սլովենիայի արտգործնախարար Սամուել Ժբոգարը, եւ այդ պահին Սլովենիան նախագահում էր Եվրոպական միությունում, ուրեմն Եվրամիության արտաքին քաղաքականության, արտաքին եւ անվտանգային հարցերի հանձնակատար Խավիեր Սոլանան, որը իդեպ մինչ այդ պաշտոնը զբաղեցնել է, եղել է ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղար և Շվեյցարիայի արտաքին գործերի նախարարը։ Իդեպ այդ ժամանակ Շվեյցարիայում Հայաստանի Հանրապետության արտակարգ և լիազոր դեսպանն էր Շարլ Անզնաուրը։ Բայց դրանից հետո Թուրքիան հրաժարվեց խելամիտ ժամկետներում վավերացնել այս արձանագրությունները,
Միջազգային ողջ հանրությունը արձանագրում էր այդ թվում ԱՄՆ պետքարտուղարը, որ Հիլերի Քլինտոնը, որ Հայաստան էր այցելել, ասում էր, որ գնդակը գտնվում է ուրեմն Թուրքիայի դաշտում, իդեպ ասեմ այս գործընթացը ստացել էր ֆուտբոլային դիվանագիտություն անվանումը, այն պատճառով, որ այդ նույն ժամանակաշրջանում Հայաստանը եւ Թուրքիան ֆուտբոլի աշխարհի առաջնության ընտրական խմբում ընդգրկված էին նույն ենթախմբում եւ երկու ֆուտբոլային հանդիպում պետք է լիներ Հայաստանում եւ Թուրքիայում եւ եղել է դու առաջին անգամ պատմության մեջ Թուրքիայի նախագահի այցելություն Հայաստան Երևանում ներկայ են գտնվել նախագահ Սարգսյանի հետ ֆուտբոլային խաղին եւ դրանից հետո Սերժ Սարգսյանն է պատասխան այցելությամբ եղել Թուրքիայում եւ մասնակցել ֆուտբոլային այդ հանդիպմանը եւ դրա համար ստացել էր ֆուտբոլային դիվանագիտություն անվանումը եւ դրանով պայմանավորված նաեւ ասում են որ գնդակը գտնվում է Թուրքիայի դաշտում այսինքն չնայած թուրքական կողմը չկարողացավ արձանագրությունները ստորագրելու պահին նախապայմաններ դնել բայց հետագայում ադրբեջանական ճշմարտության ներքո նրանք միշտ խոսում էին նախապայմաններով եւ այդ գործընթացը կապում Լեռնային Ղարաբաղի խնդրի Ադրբեջանա նպաստ կարգավորման հետ, ինչին բնականաբար հայկական կողմը երբեք չի համաձայնվել։ Դրա հետևանքով այս պայմանը հայկական կողմը հայտարարել էր, որ օրը որ Թուրքիայի խորհրդանը կվավերացնի այդ համաձայնագրերը, նույնը կանի Հայաստանի խորհրդանի դեպ, մինչ այդ Հայաստանի սահմանադրական դատարանը քննության էր առել դրանց համապատասխանություն Հայաստանի սահմանադրությանը եւ շատ հետաքրքիր ձևակերպումներ էր տվել։ Երկու ձևակերպում կառանձնացնեմ սահմանադրական դատանի որոշման։ Առաջինը վերաբերում էր սահմաններին, այսինքն սահմանադրական դատարանը արձանագրել էր, որ առաջին հերթին այդ արձանագրությունների դրույթները հարաբերությունների հաստատման չեն կարող հակասել մեկնաբանվել այնպես, որ հակասեն ոչ միայն Հայաստանի սահմանադրության տեքստին, այլև Հայաստանի անկախության մասին հռչակագրին։ Սա շատ կարևոր էր, որովհետև սահմանադրական դատանը իր որոշմամբ հաստատեց, որ հռչակագրի իրավական արժեքը սահմանադրական իրավունքում եւ սահմանադրական արդարադատության համակարգում։ Եվ երկրորդը վերաբերում է սահմաններին, որ ըստ այդմ Ալեքսանդրապոլի, Մոսկվայի եւ Կարսի պայմանագրերը միջազգային իրավունքի տեսանկյունից անվավեր են։ Իսկ այդ հարցում կասկած լինել չէ կարող, ապա դրանք չեն կարող Հայաստանի Հանրապետության համար իրավաբանական ուժ ունենալ։ Սա նշանակում է, որ հարաբերությունները հաստատելուց հետո Հայաստանը եւ Թուրքիան պետք է ֆորմալ իմաստով ստորագրեին եւ ընդունեին պետական սահմանի մասին նոր առանձին կարգավորող միջազգային պայմանագիր։ Այսինքն այստեղ հնարավորություն էր տրված պայմանագրային դիվանագիտական հարաբերությունների դաշտում քննարկել Հայաստանի եւ Թուրքիայի սահմանի հարցը, ընդ որում դա կարող էր մնալ անփոփոխ, այսինքն այն ինչ որ կա, կարող էր ունենալ նաեւ սահմանի փոփոխություն, դա սահմանադրական դատանը դրան ըստեյության առանձին անդրադարձ է տվել։ Այցելի իմաստով ասեցի, որ Աբդուլա Գյուլը, Թուրքիայի նախագահ 2008 թվականի սեպտեմբերին այցելել Հայաստան, պատասխան այցը Սերժ Սարգսյանը եղել է 2009 թվականի հոկտեմբերին, Թուրքիայի Բուրսա քաղաք, այնտեղ էլ տեղի ունեցել ֆուտբոլային հանդիպումը, իսկ Էդվարդ Նալբանդյանը նաև 2014 թվականին է եղել Անկարայում։ Իդեպ Էդվարդ Նալբանդյանը նաև դրանից առաջ էլ այդ գործընթացից առաջ եղել Թուրքիայում եւ անձամբ Թուրքիայի նախագահին փոխանցել Հայաստան այցի հրավերը, Աբդուլա Գյուլի Հայաստան այցի հրավերը։ Ադրբեջանը թուրքական հեղափոխությունից հետո 2018 թվականին Նիկոլ Փաշինյանի մոտեցումները հայ-թուրքական հարաբերությունների վերաբերյալ բացարձակապես չեն տարբերվել մինչ այդ ունեցած Հայաստանի արտաքին քաղաքականության ուղենիշներից։ Ես օրինակ նայեցի նրա ծրագիրը, կառավարության ծրագիրը 2018 թվականին, այնտեղ Թուրքիա բառ առհասարակ գոյություն չունի։ Ընդհանրապես Թուրքիա բառը 2018 թվականի կառավարության ծրագրում որևէ ձևով չի հիշատակվում։ Դրա փոխարեն կա, որ հայոց ցեղասպանության միջազգային ճանաչման ցիտում է։ Դատապարտման գործընթացի շարունակականությունն ապահովելու ուղղությամբ կառավարությունը համոզված է, որ միայն ոչրի ճանաչման միջոցով է հնարավոր կանխարգելել նման հանցագործությունները։ Մարդկության դեմ հանցագործությունների եւ ցեղասպանությունների կանխարգելման միջազգային ջանքերում Հայաստանը շարունակելու է առաջամարտիկ իր դեր խաղալ։
Սա 18 թվի կառավարության ծրագրից մեջբերում էր։ 2021-2026 թվականների կառավարության ծրագրում, այսինքն պատերազմից հետո կառավարությունը նորից շարունակում է, նոր իրո, ասեն թե Թուրքիա բառը 4 անգամ գործածվում է, բայց հետևյալի իմաստով, որ Հայաստանը մշտապես պատրաստ է եղել Թուրքիայի հետ առանց նախապայմանների հարաբերությունների կարգավորմանը, որը բխում է տարածաշրջանի կայունության անվտանգության տնտեսական զարգացման շահերից։ Առաջ գնալով առանց նախապայմանների կողմերը պետք է գործակցեն ձևավորելու փոխվստահության մթնոլորտ աստիճանաբար բնականոն հարաբերություններ հաստատելու նպատակով։ Այսինքն, կառավարության գործող ծրագիրը հիմիկված ծրագիրը Նիկոլ Փաշինյանի կառավարության ծրագիրը, որը ընդունված է ազգային ժողովի կողմից, սահմանում է, որ Թուրքիայի հետ Հայաստանի հարաբերությունները պետք է լինեն առանց նախապայմանների։ Եվ սա այն հերթական դեպքերից է, որ Նիկոլ Փաշինյանը մի կողմա դրել նույնիսկ իր կառավարության ծրագիրը եւ հարաբերությունները զարգացնում ոչ միայն Թուրքիայի նախապայմաններով, այլ Թուրքիայի առաջ քաշած պայմաններով ցանկանում է փոխել նաեւ Հայաստանի սահմանադրությունը, հրաժարվել անկախության հռչակագրից, այսինքն հրաժարվել գործող Հայաստանի Հանրապետությունից։ Հայաստանի ներկա գործընթացը, որը ըստ էության հակասում է կառավարության գործնական ծրագրին, սկսվել է 2021 թվականից եւ այսինքն կառավարության ծրագիրը ըստ էության հաստատելուց հետո, որովհետեւ առաջի հանդիպումները այդ բանը ներկայացուցիչների, այս ակազմ սկսվել է 2022 թվականի հունվարի 14-ին։ Ինչ արվել 21 թվականից հետո, երկու երկրների կողմից նշանակվել են հատուկ ներկայացուցիչներ բանակցություններ վարելու համար։ Հայկական կողմից, որպես հայ-թուրքական գործընթացում, ներկայացուցիչը հայտարարվել, ես հատուկ եմ օգտագործում այս բառը, ոչ թե նշանակվել, այլ հայտարարվել, ազգային ժողովի փոխնախագահ Ռուբեն Ռուբինյանը։ Ինչի եմ ասում հայտարարվել, որովհետև որևէ իրավական ակտ, վարչապետի որոշում գոյություն չունի, որը որ կհավաստի, որ մարդը նշանակվել է որպես պաշտոնական ներկայացուցիչ։ Իդեպ ասեմ, մեր դիվանագիտական ծառայության մասին օրենքը այդ հարցերը ինստիտուցիոնալ կարգավորում է, այսինքն գոյություն ունի հատուկ հանձնարարությունների գծով դեսպան ինստիտուտը, որ մարդը, եթե նման կոնկրետ հատուկ առաքելություն է իրականացնում, պետք է նշանակվի դեսպան, եւ նա պետք է լինի գործադիր իշխանության ներկայացուցիչ։ Այստեղ մեր մոտ խախտվել է օրենսդիր գործադիր դատական իշխանությունների իշխանության տարանջատման սկզբունքը, եւ օրենսդիր ներկայության ոչ միայն ներկայացուցիչը, այսինքն ազգային ժողովի падգամավորը, այլ օրենսդիր իշխանության ղեկավար պաշտոն զբաղեցնող անձը, ազգային ժողովի փոխնախագահը, հայտարարվել է գործադիր իշխանության կառավարության ֆունկցիա կատարող, նման բան չէր կարող լինել։ Այսինքն, եթե Նիկոլ Փաշինյանը ուզում էր նշանակել Ռուբեն Ռուբինյանին այդ պաշտոնում, նա պետք է հրաժարվել падգամավորական մանդատից եւ վարչապետի որոշմամբ նշանակվել հատուկ հանձնարարություններով դեսպան, ինչպես օրինակ նշանակվել է Էդմոն Մարուկյանը կամ Արթուր Ջավադյանը։ Բայց նման բան տեղի չունեցավ։ Ընդ որում, ես քիչ առաջ ասացի, որ այդ պարակելության համար շատ ավելի նպատակահար էր ենթադրենք նշանակել Արսեն, նպատակահար համար Արսեն Ավաքյանին, որը չգիտես ինչու Իրանում Հայաստանում դեսպան նշանակվել, երբ որ նրա գիտելիքները, փորձառությունը լրիվ համապատասխանում էին այս առաքելության իրականացմանը։ Իդեպ Ռուբեն Ռուբինյանը Նիկոլ Փաշինյանի մերձավորներից է, նրա քաղաքական թիմի ներկայացուցիչ, որևէ փորձառություն չունի ոչ միայն դիվանագիտության մեջ, այլ առասարակ պետական կառավարման համակարգում։ Նա իր կյանքում առաջին աշխատանքը ոչ թե պետական պաշտոն, այլ առաջին աշխատանք, որ մարդը գնում է աշխատանքի, վարձատրություն է ստանում դրա դիմաց, դա եղել է արտաքին գործերի նախարարի տեղակալ ադրբեջանա-թուրքական հեղափոխությունից հետո։ Հետո դարձել ազգային ժողովում արտաքին հարաբերությունների հանձնաժողովի նախագահ, հիմա փոխնախագահ։ Իսկ դրա փոխարեն Թուրքիայից որպես հատուկ բանակգնացը նշանակվել եւ նշանակվել է նախագահի հրամանագրով, այսինքն պաշտոնապես, փորձառու դիվանագետ Սերդար Քլեչը։ Սերդար Քլեչի միայն դիվանագիտական աշխատանքի փորձառությունը, ստաժը շատ ավելի երկար է, քան Ռուբեն Ռուբինյանի կենսաբանական տարիքը, այսինքն
նա ավելի երկար աշխատել է որպես դիվանագետ, քան սա ծնված օրից ապրել է մինչև հիմա։ Պատկերացնում եք, չէ՞, ինչ հարաբերակցություն է եւ գործի նկատմամբ վերաբերմունքի ինչպիսի դրսևորում է։ Իսկ ինչի՞ է Նիկոլ Փաշինյանը ընտրել ոչ թե փորձառու դիվանագետի, որը կար նաեւ արտաքին գործերի նախարարության համակարգում, այլ իր յուրային թիմակցից հանձնարարությունները կատարող խամաճիկի, որովհետև նրան այդ հարաբերությունների քաղաքական մասը չի հետաքրում։ Նա ի սկզբանե նպատակ ունեցել Հայաստանը հանձնել ադրբեջանա-թուրքական ռեժիմի տնօրինության, եւ իր համար դրա համար պետք է ոչ թե պրոֆեսիոնալներ, փորձառու մարդիկ, որոնք կարող էին եւ չի ենթարկվել նրա պահանջներին, այլ պետք են կամակատարներ, ինչն էլ դրա պատճառով կայացել է ապօրինաբար Ռուբեն Ռուբինյանը։ Երկու երկրների ներկայացուցիչները, Ռուբինյանն ու Սերդար Քլեչը, հանդիպել են 4 անգամ, 4-ն էլ եղել է 2022 թվականին։ Մեկը հունվարի 14-ին, մեկը փետրվարի 24-ին, այսինքն առաջի հանդիպումից ընդամենը 1 ամիս հետո, հետո մայիսի 3-ին, այսինքն շատ ինտենսիվ են եղել 2022 թվականին շփումները, եւ 2022 թվականի հուլիսի 1-ին Վիեննայում, այսինքն շատ ինտենսիվ շփումներ են եղել։ Իդեպ Վիեննայի հանդիպման ժամանակ ներկա է եղել դա իմ ասած Արսեն Ավակյանը, որը ըստ էության նրա ներկայությունը բան է հանդիսանում, դիվանագիտական սկանդալ էր, ասենք պատկերացնում եք, Իրանում Հայաստանի դեսպանը Ավստրիայում մասնակցում է Հայաստանի եւ Թուրքիայի հարաբերություններին կարգավորմանը վերաբերող պաշտոնական հանդիպմանը, ասենք սա խայտառակություն է, ասես բան, եթե գնահատվել Արսեն Ավակյանի գիտելիքը փորձես, ասեմ նրան պիտի նշանակեք դեսպան։ Ես որ դեսպան էի, երբ որ Լեհաստանից դուրս էի գալի, ժամանակավորապես երկիրը լքում եմ, դա կարգա է, այսինքն դա իմ նախաձեռնությունը չի էլի, դա կոնվենցիայով կարգավորված մոտեցում է։ Դեսպանը նոտայով տվյալ երկրի դեսպանընկալ երկրի արտգործ նախարարությանը եւ ողջ դիվանագիտական կորպուսին տեղեկացնում է իր առաքելության վայրից, դեսպանընկալ երկրից իր ժամանակավոր բացակայության մասին, անգամ եթե դա ոչ պաշտոնական արձակուրդի ես գնում եւ այլ, եւ վերադառնալուց հետո տեղեկացնում ես վերադառնալու մասին։ Հիմա պատկերացրեք Իրանը, որը ինքնին Թուրքիայի հետ իր հարաբերություններ ունի, Իրանի արտգործ նախարարությունը ստանում է մեր դեսպանի հայտագիրը, որ դեսպանը երկրից բացակայելու է, եւ մեկ էլ տեսնում են իրենց երկրում հավատարմագրված դեսպանի երրորդ երկրում չորրորդ երկրի հետ Հայաստանի հետ հարաբերությունների պաշտոնական հանդիպմանը։ Սա ցույց է տալի դիվանագիտության նկատմամբ թափթփվածության եւ անլրջության աստիճանը, որը չի կարող չտեսնեն, չգնահատվի, ասենք հենց Թուրքիայի կողմից, ասենք այդ ինչի մասին որ ես խոսում եմ, ես դա իմացել եմ իմ դիվանագիտական աշխատանքի ընթացքում։ Իսկ Սերդար Քլեչը կամ մյուս դիվանագետները կամ Իրանի արտգործ նախարարությունում դա շատ ավելի վաղուց կամ շատ ավելի լավ գիտեին այդ մասին, դա սկանդալ է։ Ու ի՞նչն է հետաքրքիր, որ այդ ժամանակ սրանք պայմանավորվածություն էին ձեռք բերել, որ հուլիսի ուրեմն 15-ից պետք է բացվի հայ-թուրքական սահմանը երրորդ երկրների քաղաքացիների համար, ձևակերպում այսպես է, Վիեննայում պայմանավորվածություն են ձեռք բերել հնարավոր ամենասերմ ժամկետներում ապահովել Հայաստան-Թուրքիա ցամաքային սահմանը հատելու հնարավորություն, համապատասխանաբար Հայաստան եւ Թուրքիա այցելող երրորդ երկրների քաղաքացիների համար, եւ որոշել են սել այդ ուղղությամբ անհրաժեշտ գործընթացներ։ Գործընթացները եղել է, այդ հարցը քննարկվել է նաեւ Նիկոլ Փաշինյան Էրդողան Պրահայում 2022 թվականի հոկտեմբերի 6-ին կայացած հանդիպման ժամանակ։ Որոշեցին, որ դա կլինի 2023 թվականին, եթե չեն հասցնում 22-ին։ Հայտարարեցին, որ 23 թվականի հուլիսի 15-ից սահմանը բաց կլինի ցամաքային։ Հայաստանի կառավարությունը նույնիսկ փող ծախսեց միլիոնավոր դրամներ Մարկարայի անցակետում մաքսատունը վերանորոգելու, բարեկարգելու, սահմանային անցակետ տեղադրելու համար։ Թուրքիայի կողմից իրականացվել է զրո գործողություն։ Այսինքն, իսկ այդ քայլերը դրանք անիմաստ են, եթե հայելային չի կատարվում, այսինքն եթե Թուրքիան պատրաստ չի այդ ցամաքային անցակետով մարդ ընդունել, ուրեմն Հայաստանի սահմանից այդ մարդը չի կարող հատել այդ սահմանը, այսինքն առանց
Իմանալով որ Թուրքիան ոչինչ չի անում, սրանք միլիոնավոր դրամներ են ծախսել այդ սահմանային անցակետը սարքելու համար եւ ոչ մի հաջողություն այդ առումով չեն ունեցել։ 2023 թվականին առհասարակ որևէ հանդիպում ամբողջ տարվա ընթացքում Ռուբինյան եւ Սերդար Քլեչ ձևաչափում տեղի չունեցել։ Իսկ նաեւ 2022 թվականին գրեթե ամիսը 1 Երկու ամիսը մեկ պարբերականությամբ 4 հանդիպում են ունեցել։ Հիշում եք, չէ՞, մեր լրահոսը այդ հանդիպումների վերաբերյալ, գործընթացի վերաբերյալ։ Ու դադարելա դա 2023 թվականին առհասարակ որևէ հանդիպում չի եղել։ Այդ չասեմ, որ այդ հանդիպումների ընթացքում որևէ փաստաթուղթ չի ընդունվել, որևէ նոր պայմանագիր չի ստորագրվել, որ նորից բերեին վավերացման, այսինքն գոնե դիվանագիտական հարաբերություններ հաստատելու մասին։ Անգամ այս ուղությամ որևէ հաջողություն հայկական դիվանագիտությունը չի արձանագրել, որովհետև շատ պարզ է, իմ եզրահանգումներում դա կներկայացնեմ, Թուրքիան այդ հարաբերությունները կապում է Ադրբեջանի հետ Հայաստանի հարաբերություններով։ Ուրեմն բոլոր այցելությունները ադրբեջանա-թուրքական հեղափոխությունից հետո դեպի Թուրքիա եղել են միակողմանի։ Այսինքն ստացվում է, որ հայերը, մենք նկատի ունեմ, նո հայ ասելը մի քիչ հարաբերական, հարաբերականորեն։ Ցե Հայաստանի իշխանությունները ոնց որ սենց ընկածն են թուրքերի փոխաբերական իմաստով, ասած սենց ընկածն են թուրքերի ոտերը։ Դες խնդրեն, աղերսեն նրանց այդ շփումներում, իսկ նրանց կողմից ոչ մի պատասխան, քայլ գործողություն չկա։ Իսկ դիվանագիտության մեջ առհասարակ կարևորագույն սկզբունքներից մեկը դա փոխադարձության սկզբունքն է։ Այսինքն հարաբերությունները պետք է հաշվի կշռված լինեն, որ դրանք իրենց մեջ դիվանագիտական բովանդակություն պարունակեն։ Ասենք օրինակ Թուրքիայի նախագահը եկել էր Հայաստան, Հայաստանի նախագահը գնացել էր Թուրքիա։ Այստեղ երկկողմանիությունն է, այստեղ հաշվի կշռվածություն գոյություն ունի։ Իսկ հիմա տեսեք ադրբեջանա-թուրքական հեղափոխությունից հետո այցելությունները։ Ես դա ձեզ կներկայացնեմ ամսաթվերով։ 2022 թվականի մարտի 10-ից 12-ը Արգորս նախարարը Արարատ Միրզոյանը Անտալիայում մասնակցել է դիվանագիտական ֆորումին եւ այդ ֆորումի ժամանակ հանդիպել է Թուրքիայի արտաքին գործերի նախարարի հետ։ Եթե հիշում եք, սա այն հանդիպումն էր, որ Արարատ Միրզոյանը փողկապով, դες պաշտոնական տեսքով, իսկ Թուրքիայի Արգորս նախարարը ազատ ոչով, սենց առանց փողկապի ընդունել էր Հայաստանի Արգորս նախարարը։ Իդեպ ասեմ, որ Անտալիայում տեղունեցած դիվանագիտական ֆորումը դա միջազգային ձևաչափ չէ, այսինքն միջազգային կազմակերպության շրջանակներում չի։ Դա կազմակերպում է Թուրքիայի արտաքին գործերի նախարարությունը Թուրքիայի գործընկերների գործընկեր երկրների համար, այսինքն ոչ ֆորմալ մի ձևաչափ են ստեղծել, ամեն տարի Թուրքիային հրավիրում իրենց գործընկեր երկրների ներկայացուցիչներին, արտգործնախարարների, միջազգային կազմակերպությունների ներկայացուցիչների, քարտուղարների դիվանագիտական շփումների համար։ Եվ ահա Հայաստանը այս ձևաչափում Արադ Միրզոյանի դեմքով 2022 թվականի մարտին մեկնել էր Անտալիա։ 2022 թվականի հուլիսի 11-ին վարչապետ Նիկոլ Փաշինյանը հեռախոսած զրույց է ունեցել Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայիփ Էրդողանի հետ։ Սա 44 օրյա պատերազմից հետո ստացան առաջին շփումն է, թեկուզ հեռախոսազրույցի ձևաչափով Հայաստանի վարչապետի եւ Թուրքիայի նախագահի միջեւ, որից հետո, այսինքն այդ հեռախոսազրույցից պայմանավորվածություններից հետո 2022 թվականի հոկտեմբերի 6-ին, այն օրը, երբ որ Նիկոլ Փաշինյանը Պրահայում ստորագրեց հայտնի հայտարարությունը, որով պատմության մեջ առաջին անգամ Հայաստանի անունից ղեկավար հանդես եկող մարդը Արցախը ճանաչեց Ադրբեջանի կազմում, այդ օրը Պրահայում տեղի ունեցել նաև Նիկոլ Փաշինյան եւ Ռեջեփ Թայիփ Էրդողան հանդիպումը։ Այդ հանդիպման լուսանկարն էր դրած այսօրվա միջոցառման այս event-ում, Facebook-յան live-ի event-ում, եւ այդ հանդիպման գնալուց առաջ թուրքական լրատվամիջոցներից մեկի լրագրողներից մեկը հարցնում էր Ռեջեփ Թայիփ Էրդողանին, թե ինչ եք պատրաստվում անել հայերի հետ հանդիպումից առաջ։ Եվ նա տենց քայլելուց ասում է, այն ինչ որ արել ենք մինչև հիմա, անելու ենք նաև սրանից հետո։ Այսինքն շատ պարզ հասկանում է, որ Թուրքիայի քաղաքականության մեջ որևէ փոփոխություն չկա, եւ հայերի հետ անելու են այն ինչ արել են մինչև հիմա։
Այսինքն, եթե ցեղասպանություն, ուրեմն ցեղասպանություն, եթե փակ սահմաններ, ուրեմն փակ սահմաններ, այսինքն Թուրքիայի համար ոչինչ չի փոխվում։ Իսկ Նիկոլ Փաշինյանը Ռաջեփ Թայիփ Էրդողան հետ հանդիպումից հետո ստորագրում է Իլհամ Ալիևի հետ հայտնի Պրայի հայտարարությունը, որը ըստ էության ամենակործանարար փաստաթուղթն է մինչև հիմա ստորագրված բոլոր փաստաթուղթերից, անգամ նոյեմբերի 9-ի փաստաթղթից հետո դրա հարաբերությամբ։ 2023 թվականի ընթացքում Նիկոլ Փաշինյանը փետրվարի 7-ին ուրեմն կայացել է հեռախոսազրույց, եւս մեկ հեռախոսազրույց է ունեցել Ռեջեփ Թայիփ Էրդողանի հետ, սա Թուրքիայում երկրաշարժի օրերին էր, այսինքն զանգել եւ իր սրտակցությունն ու ցավակցությունն էր հայտնել Թուրքիայի երկրաշարժի զոհերի կապակցությամբ։ Խոսքային նույն Նիկոլ Փաշինյանի մասին է, որը սկո օր չի հայտարել Հայաստանում, սեպտեմբերի 19-ից 27-ը Արցախում տեղ ունեցած մարտական գործողությունների հետևանքով հազարավոր հայերի զոհվելու ժամանակ։ Սա նույն Նիկոլ Փաշինյանն է, որը 2022 թվականի սեպտեմբերի 14-ի 15-ի մարտական գործողություններից հետո, երբ որ զոհվել էր 200-ից ավել զինծառայողներ, Հայաստանում սկո օր չէր հայտարարել, ցավակցական ոչ մի խոս չէր ասել, զանգում եւ ցավակցում է Ռեջեփ Թայիփ Էրդողանին, եւ դրանից հետո վարչապետի որոշմամբ փետրվարի 8-ին ներքին գործերի նախարարության փրկարար ծառայության որոնողա փրկարարական թիմ 27 հոգուց կազմված գործողումա Թուրքիայի Ադլաման քաղաք եւ մասնակ մինչեւ փետրվարի 16-ը մասնակցում որոնողա փրկարարական աշխատանքների։ Այդ ընթացքում փետրվարի 11-ին 100 տոննա մարդասիրական օգնության բեռնված հայկական 5 բեռնատարներ ուղևորվում են Թուրքիա, դրանից հետո եւս 2 բեռնատարով փետրվարի 15-ին Թուրքիա մեկնում եւս 12 տոննա մարդասիրական օգնություն։ Սա այն Հայաստանի կողմից այն Թուրքիայի, որ Ադրբեջանի հետ հենց այդ ժամանակաշրջանում շրջափակման մեջ էր պահել 100 հազարից ավել արցախահայությանը եւ թույլ չէին տալիս սահմանի վրա կանգնած են հենց այդ նույն սպայկա ընկերության բեռնատարները, որոնցով Թուրքիա ուղարկվեց մարդասիրական օգնություն, այդ սպայկայի բեռնատարները չէին կարողանում մարդասիրական օգնություն մտցնել Արցախ, ու տենց էլ չկարողացան մտցնել։ Իսկ Նիկոլ Փաշինյանի թրքասեր մարդասիրությունը, որ հետագա հարաբերությունների կարգավորման ակնկալիքով ուղված է դեպի Թուրքիային, իհարկե այդպիսի հարաբերություն այդպես էլ տեղի չունեցել եւ Թուրքիայից որևէ արձագանք դրա կապակցությամբ չի եղել։ Ավելին, Արարատ Միրզոյանը երկրորդ մարդասիրական օգնությունը ճամփելու օրը փետրվարի 15-ին աշխատանքային այցով մեկնել էր Թուրքիա, հանդիպում էր ունեցել պաշտոնական Անկարայում Թուրքիայի արտաքին գործերի նախարարի հետ, այսինքն Թուրքիայի արտգործ նախարարությունում պաշտոնական հանդիպում է ձևաչափ ըստ էության առաջին անգամն է, որից հետո մեկնել է ուրեմն այն Ադլյաման քաղաք, որտեղ իրենց առաքելությունն են իրականացրել հայ փրկարարները։ 2023 թվականի մայիսի 4-ին, անցյալ տարի, ազգային ժողովի նախագահ ուրեմն Ալեն Սիմոնյանը Անկարայի մասնակցել է Սերծովյան տնտեսական համագործակցության կազմակերպության խորհրդանական ՎՀ ժողովի աշխատանքներին։ Եվ այդ շրջանակներում հանդիպում է ունեցել Թուրքիայի խորհրդանի նախագահ Շենթոպի հետ։ Սա նույն Ալեն Սիմոնյանն է, որը նույն 2023 թվականի ընթացքում նախնական քաղաքական հայտարարությամբ հանդես գալուց հետո չմեկնեց Մոսկվա եւ չմասնակցեց ԱՊՀ խորհրդանական ներողություն, ՀԱՊԿ հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության խորհրդանական ՎՀ ժողովի աշխատանքներին, բոյկոտելով այդ աշխատանքը նույն թվականին մայիսի 4-ին մեկնել Անկարա եւ մասնակցել Սերծովյան տնտեսական համագործակցության կազմակերպության խորհրդանական ՎՀ ժողովին։ 23 թվականի հունիսի 7-ին, ասեցի, արտաքին գործերի նախարար Արադ Միրզոյանը արդեն հանդիպում անեցել Թուրքիայի նորանշանակ արտաքին գործերի նախարար հեռախոսազրույց Հական Ֆիդանի հետ, որի հետ նա նաև հանդիպում է
ունեցել ուրեմն հոկտեմբերի 23-ին Թեհրանում 3+3 ձևաչափում հանդիպման ժամանակ։ Գիտեմ ասեմ, որ Թուրքիայի ներկայիս արտաքին գործերի նախարար Հաքան Ֆիդանը այդ պաշտոնից առաջ զբաղեցնում էր Թուրքիայի հատուկ ծառայությունների ղեկավարի պաշտոնը, իսկ ըստ շրջանառվող լուրերի եւ չհերքված լուրերի Արադ Միրզոյանը ժամանակին հանդես է եկել որպես Թուրքիայի հատուկ ծառայությունների գործակալ, այսինքն մամուլում կա տեղեկություններ դրա մասին, այսինքն ստացվում է նախկին աշխատակցի հանդիպում իր երբեմնի վերադասի, այսինքն ծառայության ամենաբարձր պաշտոնը զբաղեցնողի հետ։ Ուրեմն Հայաստան-Թուրքիա հարաբերությունները 2020 թվականի 44-օրյա պատերազմում ունեցել են հետևյալ դրսևորումը։ Նախ, պատերազմից առաջ, ես հիմա կանսեմ այդ զորավարություններին Թուրքիայի, Թուրքիան Ադրբեջանին սկսել էր ուղիղ ռազմական աջակցություն ցուցաբերել եւ պատերազմից առաջ մեկնարկել էին թուրք-ադրբեջանական անժամկետ զորավարությունները, որը իդեպ շարունակվում են մինչ օրս։ Եվ այն ամբողջ պատերազմի ժամանակ Թուրքիան անվերապահ ոչ միայն քաղաքական, այլ նաև ռազմական աջակցություննա ցուցաբերել Ադրբեջանի մարտական գործողությունների ժամանակ, ինչը հետագայում խոստովանել են եւ Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայիփ Էրդողանը, եւ Թուրքիայի ներկայիս արտգործնախարար Հաքան Ֆիդանը։ Հաքան Ֆիդանին, երբ որ Էրդողանը պարգևատրեց հատուկ ծառայությունների ղեկավարի պաշտոնում իր առաքելության համար պետական պարգևով, նա իր երախտիկի խոսքում ասաց, որ այս պարգևը տրվում է ոչ թե հանձնվում է իրեն, բայց ստեյության դա տրվում է թուրք այն զինծառայողներին, զինվորներին, ովքեր մարտնջել են Սիրիայում եւ Լեռնային Ղարաբաղում։ Այսինքն թուրքական հատուկ ծառայությունների եւ զինվորականների մասնակցությունը թուրքական կողմից է հաստատվել պաշտոնապես։ Եվ Նիկոլ Փաշինյանի ելույթները, եթե նայեք, 44-օրյա պատերազմի ժամանակ, այդ իր մարտակոչերի ժամանակ, հայտարարությունների ժամանակ, նա ուղղակի արդարացիորեն ըստ էության այդ ժամանակվա համար Թուրքիային մեղադրում էր Ադրբեջանի ցուցաբերող աջակցության, ահաբեկչության հովանավորության համար, մասնավորապես սիրիացի վարսկաններին Ադրբեջան ուղարկելու հարցում, Ադրբեջանի ցուցաբերող ռազմական աջակցության համար, եւ ասում, որ սա Թուրքիայի քաղաքականությունն է, շարունակել 100 տարի առաջ իր ցեղասպան քաղաքականություն, այսինքն Թուրքիան շարունակում է իրականացնել հայերի ցեղասպանություն, եւ Թուրքիայի նպատակն է ոչ միայն զավթել Ադրբեջանի հետ Արցախը, այլ նաեւ բնաջնջել հայերին եւ զավթել ողջ Հայաստանը։ Սա Նիկոլ Փաշինյանի ուղիղ խոսքի մեջբերում չէր, այլ բայց իր ելույթները, որ նայեք, մոտավորապես այդպիսի տեքստերով նա մշտապես հանդես եկել ամբողջ 44-օրյա պատերազմի ժամանակ, ինչ որ ասեմ ձեզ, սխալ չի, իսկապես Թուրքիայի մտադրությունը հենց դա է եղել։ Ուրեմն ես 2020 թվականի դեկտեմբերի 9-ին, երբ որ Բաքվի ազատության հրապարակում կազմակերպված էր Արցախյան պատերազմի իրենց համար հաղթական զորահանդեսը, այդ զորահանդեսը ընդունում էին Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայիփ Էրդողանն ու Ադրբեջանի նախագահը։ Պատերազմից հետո 44-օրյա Թուրքիայի ուրեմն կողմից իրականացվել են մի շարք ուրեմն այցելություններ դեպի Ադրբեջան, այսինքն շարունակվել Ադրբեջանին արդեն ցուցաբերվող քաղաքական աջակցությունը։ Ուրեմն ես այստեղ մի ներողություն, 2023 թվականի ընթացքում, ասի մի ոպե, Էրդողանի այցելությունները Թուրքիա 2020 թվականի, ասացի, դեկտեմբերի 9-ին ռազմական շիքեր, 2021 թվականին Էրդողանը տիկնոջ հետ այցելել է Ադրբեջան, այցելել են Շուշի, եւ Շուշիում ստորագրվել է, ունեմ հունիսի 15-ին հայտնի, հունիսի 21-ին ներողություն, ստորագրվել է հայտնի Շուշի հռչակագիրը, որը նախատեսում է ռազմաքաղաքական աջակցություն, համագործակցություն, փոխադարձ ռազմական օգնություն Թուրքիայի եւ Ադրբեջանի, եւ նաեւ Զանգեզուրի միջանցքի իրենց տերմիններով համատեղ օգտագործում, այսինքն այլևս Հայաստանը օկուպացնելու իրավական հիմքեր են ստեղծվել։ Դրանից հետո 2022 թվականին Ռեջեփ Թայիփ Էրդողանը եւս մեկ անգամ այցելել է օկուպացված Արցախ,
Եվ Ֆիզուլիում մասնակցել են նոր կառուցված օդանավակայանի շահագործմանը, միասին են Ալիևի հետ բացել այդ օդանավակայանը, իսկ 2023 թվականին Ռեջեփ Թայյիփ Էրդողանը մեկնել է Նախիջևան, այսինքն այն հատվածը, որը արդեն ուղիղ ռազմական սպառնալիք է Հայաստանի համար, եւ այնտեղ նորից ստորագրել են եւս մի քանի համաձայնագրեր թուրք-ադրբեջանական համագործակցության։ Այս ընթացքում, միայն 2023 թվականի ընթացքում, Թուրքիան եւ Ադրբեջանը իրականացրել են 16 համատեղ զորավարժություններ, ընդ որում եւ Թուրքիայում, Հայաստանի հետ սահմանին, ասենք Ղարսի շրջանում, Գյումրու հարևանությամբ, տանկային ստորաբաժանումների մասնակցությամբ եւ 2023 թվականին դեռ մինչեւ Արցախի վերջնական օկուպացիան Արցախի հետ սահմանին, Հայաստանի հետ սահմանահատվածում եւ այդ զորավարությունների մասնակցել են Թուրքիայի եւ Ադրբեջանի պաշտպանության նախարարները եւ այդ պաշտպանության զորավարություններից մեկի ժամանակ Թուրքիայի պաշտպանության նախարարը հայտարարել, որ թուրքական զորամիավորումները կշարունակեն մնալ Ադրբեջանի տարածքում այնքան ժամանակ, քանի դեռ չի բացվել Զանգեզուրի միջանցքը։ Այս ընթացքում Թուրքիայի խորհրդանը նաեւ երկարացրել է Ադրբեջանի տարածքում թուրքական ռազմական ներկայության տեղակայման ժամկետը, որովհետև պատերազմից հետո ստեղծվել էր ռուս-թուրքական, ուրեմն համատեղ, ուրեմն կենտրոն Աղդամում խաղաղության իբր թե վերահսկման նպատակով։ Եզրահանգումները. Թուրքիան Հայաստանի հետ առանձին հարաբերությունների օրակարգ չունի եւ թուրքական կողմի հայտարարություններից պարզ պետք է հասկանալ, որ այդպիսի օրակարգ չի էլ ձևավորվելու։ Թուրքիան շատ հստակ ասում ամենաբարձր մակարդակով, որ Հայաստանի հետ Թուրքիայի հարաբերությունները պայմանավորված են միայն ու միայն ադրբեջանական պահանջները Հայաստանի կողմից կատարվելուց հետո։ Իսկ ադրբեջանական պահանջները, քանի կա այս ադրբեջանա-թուրքական իշխանությունը, դրանք միայն ավելանում են, շարունակաբար ավելանում են։ Այսինքն, եթե Թուրքիան մինչև ադրբեջանա-թուրքական հեղափոխությունը Հայաստանի հետ ուներ երկու նախապայման, դա ուրեմն մեկը կապված էր Ղարաբաղյան խնդրի կարգավորման հետ, մյուսը հայոց ցեղասպանության ճանաչման հարցում Հայաստանի ջանքերի հետ, ապա հիմա այդպիսի պայմանները միայն ու միայն ավելացել են։ Ավելացել են Հայաստանի կողմից Ադրբեջանին տարածք տրամադրելու հարցը, անկլավներ տրամադրելու հարցը, միջանց տրամադրելու հարցը եւ բազմաթիվ այլ պահանջներ։ Եվ այդ պահանջների կատարումն է միայն, որ Թուրքիան կարող է Հայաստանի հետ որևէ հարաբերություն հաստատել։ Թուրքիան միշտ առաջնորդվել իր նախապայմաններով։ Իդեպ ասեմ, որ այս ամբողջ շրջանում, երբ որ Հայաստանից բոլոր պաշտոնյաները, ադրբեջանա թրքասեր պաշտոնյաները խոսում են խաղաղության կարևորության, խաղաղության օրակարգի, խաղաղության ժամանակաշրջանի մասին, Թուրքիայի ոչ մի պաշտոնյայից դուք չեք կարող գտնել մի թեզ, մի գաղափար, որոնք կարևոր են, որոնք նշանակություն տան Հայաստանի հետ հարաբերություններին։ Այսինքն, իրենց համար Հայաստանը արդեն երրորդական նշանակություն ունեցող մի տարածք է, որը օկուպացնելուց բացի իրենք ուրիշ ոչ մի մտադրություն չունեն։ Տեսեք սրանց զառանցանքը, չէ՞։ Խաղաղության խաչմերուկ։ Այդ խաղաղության խաչմերուկը ում էր ուղված, ում էր պետք է լիներ։ Այդ ճանապարհները ում էր պետք է բացվեին։ Առաջինը բնականաբար Ադրբեջանի եւ Թուրքիայի։ Զրո արձագանք է եղել Թուրքիայից Հայաստանի վերջին շրջանում արտաքին քաղաքականության այն ամենամեծ կարևորությունը ստացած ծրագրին, խաղաղության խաչմերուկին։ Այսինքն, իրենց իբր թե իրենց վերաբերող հարցը, բայց իրենց կողմից զրոյական արձագանք է եղել այդ քաղաքականության նկատմամբ։ Այսինքն, իրենք Հայաստանին որպես գործոն ոչ մի առումով չեն դիտարկում, ոչ մի փոխադարձ այցելություն չի եղել։ Տեսեք, Հայաստանից այս ընթացքում Թուրքիա մեկնել եւ Նիկոլ Փաշինյանը, ես մոռացած էի, որ նա այցելությունների մեջ ամենակարևորը, նա մեկնեց Թուրքիա եւ մասնակցեց Ռեջեփ Թայյիփ Էրդողանի երթման արարողությանը, այն նույն Ռեջեփ Թայյիփ Էրդողանի, որը 44 օրյա պատերազմում աջակցում էր Ադրբեջանին եւ ըստ Նիկոլ Փաշինյանի մտադիրել իրականացնել հայերի ցեղասպանություն։ Ասենք, գոնե ուրիշը ընտրված լներ Թուրքիայի նախագահ, նա գնար նրա երթման արարողություն, գնացել է մասնակցել այդ նույն Ռեջեփ Թայյիփ Էրդողանի,
Ձեր Նիկոլ Փաշինյանը գնացել է, Ալեն Սիմոնյանը գնացել է, Արադ Միրզոյանը գնացել է։ Ոչ մի պատասխան այս որևէ ձևաչափով թուրքական կողմից Հայաստան չի եղել։ Եվ հիմա ժամանակակից պայմաններում նաև պետք է հասկանալ Թուրքիայի դերը։ Ես ասացի, որ Թուրքիան ՆԱՏՕ-ի անդամ միակ երկիրն է, որը շփումներ ունի Ռուսաստանի հետ։ Եվ այդ շփումները ունեն չափազանց կարևոր նշանակություն, ասենք Ուկրաինայում հատուկ ռազմական գործողությունից հետո Ուկրաինայի ցորենի վաճառքը, որը ասենք համաշխարային մասնաբաժին ունի հսկայական մոտավորապես 25% ընդհանուր, դրա վաճառքը իրականացում է ռուս-թուրքական համագործակցության արդյունքում։ Թուրքիան հիմա Ռուսաստանի համար ունի չափազանց կարևոր նշանակություն էներգակիների Եվրոպա արտահանման իմաստով։ Բոսֆորի ուրեմն նեվուցի օգտագործման իմաստով։ Էջ ասեմ, որ շատ կարևոր է ՆԱՏՕ-ի անդամ մյուս պետությունների հետ շփումների կայացման իմաստով։ Եվ հիմա այս հարաբերություններում ռուս-թուրքական կարևորության հարաբերությունների իմաստով Հայաստանը սկսել է հակառուսական եւ պրոթուրքական քաղաքականություն։ Պարզի՞ դա ինչին պետք է հանգեցնի։ Դա պետք է հանգեցնի Թուրքիայի նպատակների իրագործմանը։ Ի որն է Թուրքիայի նպատակը, ասել է նույն ինքը Նիկոլ Փաշինյանը՝ շարունակել 100 տարի առաջվա հայոց ցեղասպանությունը եւ ոչնչացնել հայոց պետականությունը, Հայաստանի Հանրապետությունը։ Իսկ ահա այդ առումով Նիկոլ Փաշինյանը արդեն ստացել է եւ լծվել է նոր հանձնարարության կատարմանը, ընդունել Հայաստանի նոր սահմանադրություն, որը պետք է հրաժարվի անկախության հռչակագրից եւ նորը նշանակում է հրաժարվել Հայաստանի Հանրապետությունից եւ այս տարածքը հնարավորություն տալ օկուպացնել թուրք-ադրբեջանական ուժերի կողմից։ Դրան հավատալու համար պետք է ընդամենը լսել ընդամենը 1 օր առաջ Բաքվում գտնվող Թուրքիայի պաշտպանության նախկին նախարար, հիմա Թուրքիայի մեծ ժողովում պաշտպանության հարցերի հանձնաժողովի նախագահ Ակարի հայտարարությունը։ Մեր հիմնական նպատակը տարածաշրջանում խաղաղության կարության համագործակցության ապահովումն է։ Այս տեսանկյունից մենք կոչ ենք անում Երևանին արագ ընդունել խաղաղություն կնքելու եւ տարածաշրջանում կայունության արագ հասնելու Ադրբեջանի առաջարկը։ Իսկ դե որն է Ադրբեջանի առաջարկը, դա պետք է լսել ոչ թե Էդգար Ղազարյանից, այլ Իլհամ Ալիևից, որը նա ասել է 2023 թվականի դեկտեմբերին ադրբեջանական հեռուստաընկերություններին տրված հարցազրույցում։ Այդ առաջարկների մեջ Հայաստանի Հանրապետություն եւ հայ ժողովուրդ չի կարող գոյություն ունենալ։ Մենք մեր գոյությունը կարող ենք պաշտպանել, փրկել եւ արժանապատիվ հարաբերություններ կառուցել տարբեր երկրների, այդ թվում եւ Թուրքիայի հետ, միայն ու միայն ազգային իշխանությամբ, միայն ու միայն արժանապատիվ կեցվածքով։ Դրա համար մեզ պետք է ազատվել ադրբեջանա-թուրքական ռեժիմից եւ Հայաստանում հաստատել հայ ժողովրդի օրինական իշխանությունը։ Շնորհակալ եմ ուշադրության համար։ Վաղը ես ձեզ կներկայացնեմ մեկ թեմատիկ զրույց մեքենայով շրջայց կատարելով Երևանում, կվերաբերվի կարմիր գծերի խնդրին, իսկ հաջորդ մեր թեմատիկ զրույցը կլինի հաջորդ երեքշաբթի օրը, փետրվարի 6-ին։ Ես ձեզ սիրով կներկայացնեմ, արդեն նախապատրաստել եմ բավականին նյութեր Հայաստանում Եվրոպական Միության քաղաքացիական դիտորդական առաքելության մասին, այդ առաքելության մեզ տված օգուտների եւ հնարավոր վտանգների եւ վնասների այդ առաքելության արդյունավետության մասին։ Մինչ այդ ես հրավիրված եմ տարբեր հարցազրույցների, ովքեր հետաքրված են կարող են հետևել ինձ տարբեր YouTube-յան ալիքներում եւ լրատվական գործակալություններում։ Շնորհակալ եմ ձեր ուշադրության համար։